Իրականում Գեգամ Նազարյանի հարցին չպատասխանվեց, բայց իրականում այս կառավարության բաժնում ներքին գործերի նախարարության հաշվետվությունը կարելի է ցալել դնել մի կողմ ու մի քանի օր առաջ լրագրող բլոգեր Նարեկ Սամսոնյանի ուղղակի խայտառակ ոստիկանների կողմից վայրակ գործողությունը ցույց տալ էկրանին, ասել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը ժողովրդավարության բաստիոն, որը գնում են Եվրոպաներում պարտանում են։ Ես հասկանում եմ ինչի են անում։ Այդ մարդ, այդ ոստիկանները մի օր պատասխան են տալու, բայց իրենք այսօր հարց եմ տալիս։ Այսօր իրանք մենակ մի նպատակ ունեն, շեֆին զեկուցել, որ փռեցինք ասֆալտներին, բայց փոխարեն օրինակ այ շեֆին զեկուցեն, որ Սամսոնյանին փռեցին ասֆալտին, բայց օրինակ պորնոգրաֆիկ նյութեր տարածող, պորնոգրաֆիկ նյութերում նկարահանված, ներազգային ճշտամանք սերմանող, արցախայության դեմ հրապարակային ամբողջ օր արշավանող, ադրբեջանցիների հետ համագործակցող Ռոման Բաղդասարյանի հետ քրեականի երկու աշխատողա փռում, ինչա թե համարվելա դուժող։ Անգազարան, մի հատ բան ուզում հասեմ, ձեր մոտ կա Նումբեո պորտալը, որ Հայաստանի հանցավորության ցուցիչ, ով է այդ պորտալը խորհուրդ տվել, որ որպես կարկառուն փաստ բերեք, այդ սերբական մի հատ պորտալը, որը մասնագիտական հանրության կողմից համարվում է ուղղակի հարթակ, ոչ թե ռեյտինգավորվող ընկերություն, որ հանցավորությունը, ու իրականում ասեմ, քլիկներով, ամեն ռոպե քլիկ տալով կարելի է ռեյտինգները փոխել, խորհուրդ կտամ ընդհանրապես այդ հանել։ Պարոն Ազարյան ջան, ինձ մի հատ կարելի է հակադարձեմ այդ Նամբեյոյի, իսկ եթե մենք վերջ տեղեր ելնեինք, ոնց ենք ասում, նա ճիշտ աննա, չէ, վերլուծ։ Չէ, նայեք, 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 այստեղ հետա։ Չէ, հիմա տեսեք, դուք հա, հասկանում եմ ինչ եք ասում։ Այդ բանը ես էլ եմ փորձել հասկանամ Նամբեյոնի։ Այսինքն դուք մտածում ենք, որ կարա ինչ որ մեկի նստացենք, ասենք, չեմ ասում, ինքը ոչ հավաստի պորտալ է։ Այդ մի կողմ դրեցինք միջազգային հարաբերական ինստիտուտի հարցումը, ԵՄ-ի ԵԱԿ-ի կողմից հանձնված հարցումը։ Համաձայն եմ, եթե հանրապետական ինստիտուտի հարցումը դուք պարտանում եք, եկեք Հայաստանի կառավարության ռեյտինգի խայտառակ ցածր լինելը արձանագրենք, բայց ևս մի հարցում, որ ուղարկել էի, հիշում եք, Ալավերդիում իշխանափոխություն արեցին ոստիկաններով, բանով քաղաքապետին հանեցին, կարմիր բերետավորները լիքն էին և իրանք էին ոնց որ ամբողջը կազմակերպում, հայ հարկատուների վրա դա նստել է մոտարապես 6 միլիոն դրամ մենակ միկրոավտոբուսներով Երևանից ոստիկանության ուժերը Ալավերդի տեղափոխել։ Եվս մի թիվ, որ ստացել եմ ձեզանից, Հայաստանում բոլորը գիտեն, ուր գնումա Նիկոլ Փաշինյանը, հետև ավտոբուսներով ոստիկաններ են տարվում։ 23 թվական միայն հունվար սեպտեմբեր ամիսների ընթացքում վարորդների հետ միասին ավտոբուսների վարձակալության ծառայության համար ընդհանուր 70 միլիոն դրամ գումարա ծախսվել։ ՍՊ ընկերությունները կնքված պայմանագրերով, էլիտար ավտոբուսներով, կարմիր բերետավոր, սև բերետավոր, այնտեղ լիքը տարբեր գույների կան, տեղափոխում են, Նիկոլ Փաշինյանը գնում է այս բնակավայր, հետևից տանում են, ու ամբողջ Հայաստանով այդպես ոստիկանական ուժերով շրջափակվում է։ Իսկ հարց, իրականում ասում եմ նորից, Նարեկ Սամսոնյանի վիդեոից հետո ներքին գործերի նախարարությանը հարց չի կարելի տալ։ Իհարկե այնտեղ հրկարարներ կան, որ ազնվիրաբար ծառայում են մեր հասարակությանը, էլի մարդիկ, բայց կրկնում եմ, այն ինչ որ մի քանի օր առաջ կատարվեց այդ վայրագությունից հետո, անիմաստ է հարց տալը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, բայց այն ինչ որ արեց ներքին գործերի նախարարությունը 3 երեկոյան, արժի հարց տալ և ակնկալել, որ ներքին գործերի նախարարությունը մեր երկրի ներքին անվտանգությունը ապահովում, դա էլ պետք է ազանագրել։ Այդտեղ խնդիր կա, օպերացիան ով էր ղեկավարում, ալֆա ջոկատը եկել է, ներքին կանդրադառնանք հաջորդիք, դուք պաշտոնացիք, որ կարևորը բարեբախտաբար առանց զոհերի վերջացավ, բնականաբար սպոնտան երկու կարուցիր արդ աշխատում, դա շատ լավ է։ Պարոն Ղազարյան, ակներիք դուք պատասխանեք հարցերին, մեր գործընկերը էմոցիոնալ ելույթ ունեցավ հարցի տեսքով, դա իր իրավունքն է։ Պարոն Մանուկյան, տեսեք, դրանով պատասխանեք ես հարցերին, հետո կորոշեք։ Դրանով իմ կողմից հանձնարարվել է ուսումնասիրությունը ներքին անվտանգության և ակակոռուպցիոն վարչություն իրականացնեմ, արդյունքների մասին լրացուցիչ բլոգերի հետ կապված
ես վերջ իրադարձությունը արդյունքների մասին մենք ձեզ կտեղեկացնենք ես կհանձնարար եմ արդյունքների մասին որոշում կկայացվի ձեզ կտեղեկացնենք եւ ինչ վերաբերվում է Ալավերդու հետ կապված նախ մենք արդեն փորձում ենք կառավարության դիմենք որ մենք ունենանք մեր ավտոբուսները որպեսզի մյուս մասնավոր այդ պայմանագիր չկանքենք ինձ թվում է անդե գնալը ճիշտ է եղել նախ բերետները չեն եղել զորքերն են եղել անդե եթե մենք ուշ չուղարկեինք հաստատ անդե կարող լիներ շատ պրոբլեմներ բայց մենք անդե գնացինք բավական արդյունավետ աշխատեցին ոստիկանություն եւ որևէ լուրջ միջադեպ տեղի չունեցավ շատ լավ շնորհակալություն